Դա ձեռիս փողերը փրծա։ Չհասկացա այկեզի բան, գրվեք դու, գրվեք, թող փող ուղարկե։ Իա, կարող է պտի վաղ առած գլուկոզայի մնա։ Դավայ, դավայ, գնացեք վաղվա գլուկոզայի մասին կմտածեք։ Իա, չհասկացա։ Արա, հանդարս, սրոնք համեն ուրեն քեզի քաղցրիս դանիս բերում, հա։ Հանդա ուչը բեր է, բացի։ Հայ այդ ոնց տենց եղով, այդ հիարիք տենց ոնց հարեք, այկո յորդը շոպելու։ Շատ սովորական, ասեցի, բերեցի։ Հարա ապսոս քիչ է, այդ հեչ է մի երկու կիլո էլ կտայի դու կտեի։ Ինը, դար, տասնմեկ, տասերկու, տասերեք, արար, ավելի արար, տանինը, երեսում, երեսում մեկ, Հելո ջան, ապեր մենակ տենաս են գինոսյանը, Արմանին, լևոնին մեկ է սարույն, ոնց ա վազացնում ու ժիման էլ տալիս։ Մկանները մաշացնում ա, Մելո ջան, մկանները։ Դագո։ Հաջան։ Կնացեք իմ աշվիս մեկ մարոշնի կերեք, շատ կաշխատիք դու։ Հայ, մերսի Մելո ջան, ինչ նեղություն ապեր, կակրաս այսօր առավոտվանից համոյի սիրտը մարոշներ ուզի։ Ապրես, Մելո ջան, ապրես։ Այն մրդոյն ու բալաբեգին է քսեք կան մոտս։ Հա, Մելո ջան, ապրես։ Տարան իրեք էլի, իրեք ուժեղ տղա։ Ես ասում եմ ճիշտ էնը, որ մի անգամից մեր դիրքերը դնենք։ Ոնց։ Կոնում անտախեն էլ ասի, ոնց, զեմլակը տնենց դվիժենի է անումստը, որ դու վապշը պրոբլեմ չունես։ Հար այ աղբեր, ախր զարմանում են, համբարձումը ուր, դվիժենի անելը ուր։ Ոնց է դրա բախտը բերել է։ Տղերքի աչքն է վախացրում, կարևորներ է դա էլի։ Հա ինչ ես առաջարկում, ինչ անել։ Մելոյի դեմ պետք է հելնել։ Մելոյի դեմ։ Մելոյի դեմ ոնց հելնեն։ Տղերք ջան, Ռատյա ջան, Մելոն ձեզ կանչում է։ Գնացեք տեսեք ինչ ասում։ Ախպեր ասում է Մելոն ձեզ կանչում է։ Իրան պետք ենք թող ինքն էլ գա։ Հա։ Դա ձեր վերջնական պատասխանն է։ Հա, վերջնական։ Ոնց արա, էսի չեք ասում, արա։ Արա ոնց Մելոն ձեզի կանչի իրամը, դուք չգնաք, հա։ Վայ քարա, արա Մելոն որ եկավ ստե գիտեք ձեզ ինչ կանի։ Պատասխան Ա, ցուրտը ձեզի կտանի։ 100%։ Պատասխան Բ, ձեզ ենքան ցես պատերով կտա, միչե պատերը կմաշվի։ 100%։ Պատասխան Գ, սուսիկին կասի, այն երկաթով ձեզի կծեցի։ 100%։ Պատասխան Դ, ձեր ես երկուսի կրակածին կաշինքը քերթի։ 100%։ Հե, հիմա որն եք ընտրում։ Ձեր եք առնում։ Զվանիցի դրուգը մապեր, միջև Մելոնգա, գնացինք համ, զվանոք։ Այդ երևի ճիշտը գնալն էր, գիտես։ Մի հատ մեզ մատով կպան, գնում ենք համբարձումին ասեն։ Բայց սխիսպ ասեն, հենց հիմա էլ կգնանք կասեն։ Արի, արի, արի։ Մելո ջան ասեց, բայց Մելիքսետին կասեք։ Մելո ջան, իտ իրանք տենց ասեցին։ Շարունակությունը սա։ Հա։
Ասես գնասա իրան պետքին թող ինքը գա, հենց այդ ձևին։ Իրանց լրի ձեր են առը, Մելո ջան։ Մելո ջան, գիտեմ, հա, հեսա դու ջղայնանալու ես ու դրանց ծավի Սիբիր անես, ապեր։ Որտեղ են մի տարանք։ Չայնի մոտ էին։ Հնդացիկ, հնդացիկ, մի հետեգավ դի տարամադերությունները դը ռեսկի պովվի։ Չիր բերա, բացարը։ Որը գաղակության, բայց դու էլ էր ծիծաղում։ Ես չէ ծիծաղում։ Հրոստա արևից բերանը սենց էր էր էր։ Հա։ Հա, գնա պադրաստի համը, որ ես սաղ գրեխը վերցնես քո վրա, արա։